Բարև ձեզ, դուք դիտում եք լրազումը, այսօր իմ հյուրերն են Media Max-ի գլխավոր խմբագիր Դավիթ Ալավերդյանը եւ հետքի փոխխմբագիր Լիանա Սահակյանը, բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Դուք իմ դասախոսներն եք ու ինձ համար հիմա բավական դժվար է ձեզ հետ հարցազրույց վարել, կփորձեմ հնարավորինս բնական լինել։ Եվ հրավիրել եմ ձեզ զրուցելու մամուլի էթիկայի եւ առհասարակ մամուլի վարքականունի դրա պահել չպահելու եւ մամուլի գործառույթների մասին։ Առիթը ադրբեջանական հայկական սահմանին օրերս զոհված զինվորի հուղարկավորությունն էր, երբ մեդիան գրեթե ամբողջ ուժով նետվեց հուղարկավորության արարողությունը լուսաբանելու, իսկ դրանից առաջ մեր հեռուստաընկերություններից մեկը գնացել եւ զինվորի մոր հետ հարցազրույց էր վարել։ Սա որքանով է տեղավորվում լրագրության էթիկայի մեջ, եւ եթե հաշվի առնենք, որ լրագրության գլխավոր առաքելություններից մեկը հանրային շահն է, այստեղ հանրային շահ գոյություն ուներ։ Իմ կարծիքով հանրային շահ կա, որովհետեւ սա սովորական իրադրություն չէր, հերոսական սխրագործություն կատարելու, ուրեմն պահի մարտական գործողության ժամանակ զոհված երիտասարդեր, որի հուղարկավորման արարողությունը տեղի էր ունենում զինվորական կարգով, պատվո պահակով եւ այլն, եւ այստեղ կարծում եմ հանրային շահ կար, լուսաբանման անհրաժեշտություն կար, բայց այլ հարց է, թե ինչպես պետք էր դա լուսաբանել։ Վերջին շրջանում մեր լրատվամիջոցներում եւ դանդաղ տարի շատ ավելի ակնհայտ դարձավ մի նոր միտում սկսեց ձևավորվել թաղման լուսաբանում կամ թաղումների լուսաբանում, այդ լրատվամիջոցները, թե ոմանց վերապահումով կարելի է այդպես անվանել, մտածում են, որ ամեն, եթե կա անձնավորություն, հա, միջադեպին առնչվում է որևէ հայտնի մարդ կամ այն կարող է այցելություններ բերել կայքին, անպայման դա արժանի է լուսաբանման, բայց պետք է հասկանալ, որ նման, ուրեմն, իրադարձությունները, մարդկանց մահվան հետ կապված իրադարձությունները լուսաբանելիս պետք է շատ նրբանկատ լինել եւ մտածել լուսաբանումից առաջ, թե ինչպես պետք է անել, գործ ունենք մարդկանց զգացմունքների հետ, որ ցանկացած լրագրող կարծում եմ այդ պահին պետք է մտածի, որ հազարավոր այլ զինծառայողների ծնողներ նայում են դրանց եւ ինչպեսի ապրում կարող են ունենալ խոշոր պլանով զոհված երիտասարդին, ուրեմն, նկարելիս, պետք է հաշվի առնեն հենց սկավորների զգացմունքները։ Ես չեմ պատկերացնում, ինչպես կարելի է վշտի մեջ գտնվող մորը հոգեհանգստյան արարողության ժամանակ, օրինակ, մոտենալ եւ ինչ կարելի է հարցնել, հա, ինչ զգացողություններ ունի այդ պահին կամ ինչ է մտածում։ Կարծում եմ, որ սրանք չափազանցություններ էին, որոնց լրագրողները, որոնցից կարելի էր զերծ մնալ, բայց սա ամեն մի լրատվամիջոցի որոշելիքն է, կամ լրատվամիջոցը, եթե չունի որևէ սկզբունք կամ նրա սկզբունքը սկզբունք չունենալն է, նա նման հարցերի շուրջ երբեք չի մտորում։ Մեր լրատվամիջոցը, օրինակ, լուսաբանել է, այսինքն ֆոտոռեպորտաժի տեսքով լուսաբանել է թաղման արարողությունը, բայց այդ լուսանկարների մեջ չկա որևէ կադր, որը հոգեբանորեն կարող էր ծանր ներգործություն ունենալ ընթերցողի, դիտողի վրա։ Կարոն Ալավրդյան, ձեր կայքը նույնպես հնարավորինս կոռեկտ փորձեց լուսաբանել կատարվածը։ Դուք ինչու չփորձեցիք անել այնպիսի նյութեր, այնպիսի ռեպորտաժներ, որը կխաղար հանրության, իհարկե հարցը հիմար կարող է հնչել, բայց որը կխաղար հանրության հույզերի հետ, բայց կապահովեր ձեր կայքի այցելությունների թվի բարձրացում։ Տեսեք, ստեղ մի հատ գլոբալ համակարգային խնդիր կա, որի մասին ես նաև հաճախ ասում եմ ուսանողներին։ Յուրաքանչյուր լրատվամիջոց, յուրաքանչյուր լրագրող ինքը իր համար որոշակի արժե համակարգ է որոշում, եւ նախ ասենք որոշում է, ինքը մարդ է, թե միանգամից լրագրող է, ինքը մարդ է, քաղաքացի է, հայ է, թե անմիջապես լրագրող է։ Կա այդպիսի տեսություն, որ կյանքի բոլոր իրավիճակներում, հատկապես դա բնորոշ է արտասահմանյան լրատվամիջոցներին, որ լրագրողը պետք է մնա լրագրող, նա չունի սեռ, նա չունի ազգություն, չունի որևէ քաղաքական դիրքորոշում, ինքը մեդիա է, այսինքն միջնորդ է, մեդիում է, լրագրող է, և պետք է զբաղվի իր գործունեությամբ անկախ որևէ պատահարից։ Եթե մենք պրոյեկցիան վերցնում ենք այս դեպքի վրա,
apa da ait chapanishneri mes chi tegavorvum, vorovetev yes entamene testumem voch te ait 7000 zovats 7000-in, vori masin shat enk boloros skhum tsankatsas korusti hamar ahavor vat enk entunum, voch te tsankutsuner nran Herosi patkeri ներքո ներկայացնել, որտեղ դրա համար կան ընդունված չափանիշներ, ձևեր, ինչպես դա կարելի անել, երբ որ մարդիկ լավ հիշողություններով ներկայացնում են, ֆիլմեր են նկարում եւ այլն։ Այլ ես տեսնում եմ ռեյտինգի հետեւից նորից մրցավազք, որը այսօր բազմաթիվ չեմ կարող նրանց այլևս էլ ԼՄ-ներ անվանել, բազմաթիվ այդ դաշտում աշխատող կայքեր եւ նաեւ հերոստանգերություններ ներգրավել են այդ մրցավազքի մեջ եւ առավոտը սկսում են ռեյտինգները նայելուց վարկանիշները եւ երեկոան օրը ավարտում են էլի այդ ռեյտինգները նայելով թե արդյոք մրցակիցները առաջ են անցե թե ոչ այս ուղու վրա այդ կայքերը եւ հերոստանգերությունները նաեւ օգտագործում են արդեն իսկ արտասահմանյան ժուրնալիստիկայում հայտնի բոլոր ոչ էթիկական, ոչ պրոֆեսիոնալ մեթոդները, որոնք նաև բնորոշ են PR-ին, սև PR-ին եւ այլն եւ այլն։ Եվ եթե խավլիցի, խնդիր չկա, եթե այդպես շատ լավ, շատ են ուզում, ես կարող եմ մի քանի շատ վատ բան էլ հուշել։ Օրինակ Ռուսաստանում 3 տարի առաջ մի զարհուրելի դեպք գրանցվեց, երբ որ RTR-ի թղթակիցը շուտ էր իմացել, որ մարդ է զոհվել, զինվորական է զոհվել Չեչնիայում, եւ նա մեկնել էր զոհվածի ընտանիքից հարցազրույց էր վերցրել, եւ հենց այն պահին, երբ որ զինկոմիսարիատից եկել էին ներկայացիչները, ընտանիքի հետ միասին դիմավորել էր այդ մարդկանց, ովքեր հաղորդել էին կնոջը, որ ամուսինը մահացել է, եւ այդ կադրերը նկարանել էին եւ ցուցադրել էին ոչ ավել, ոչ պակաս RTR-ով։ Տվյալ լրագրողին հետագայում հեռացրեցին աշխատանքից, բնականաբար շատ մեծ հակազդեցություն եղավ հասարակության կողմից, բայց խնդրեմ, թող այդ մեթոդներն է կիրառեն, ինչ է եղել։ Թող բոլոր բազմաթիվ շատ վատ բաներ կան, որ էլի կարող են անել, վարկանիշը 100%-ով բարձր կլինի։ Տեսեք, երբ ինտերնետը դեռ հասանելի չէր մի քանի տարի առաջ, այսքան լայն հասանելիություն չուներ, եւ նոր-նոր էին սկսել ինտերնետային կայքերի եւ ինտերնետային հեռուստաընկերությունների ստեղծման գործընթացը, խոսակցություններ կար մեդիա փորձագետների դաշտում, որ գալով այս նոր մեդիան կփոխի Հայաստանում լրագրության եւ որակը եւ բովանդակությունը եւ կփոխի դեպի լավը, կբարձրացնի որակը, մրցակցություն կապահովի։ Իրականում տեղի ունեցավ հակառակը, եւ հիմա ինչպես նկարագրեց պարոն Ալավերդյանը, ընդամենը կայքերը, լրատվամիջոցները գրեթե բոլորը զբաղվում են ռեյտինգավազքով, ինչով է դա պայմանավորված։ Ես կարծում եմ պայմանավորված է մի շարք գործոններով, առաջին հերթին, որ Հայաստանի պես փոքր երկրում, որտեղ այդքան շատ իրադարձություններ տեղի չեն ունենում, չափից ավելի կայքեր կան եւ նրանք ունեն ինչպես անձնակազմի կադրերի խնդիր, այնպես էլ միջոցների եւ այլ խնդիրներ եւ նյութեր հավաքելու, հա, իսկապես որակյալ լրատվություն ապահովելու, որակյալ ժուրնալիստիկա մատուցելու խնդիր ունեն, դրա համար ավելի հեշտ ճանապարհ են գտնում, ավելի էժան նվազագույն ռեսուրսներով ավելի շատ ընթերցողներ այցելություններ հավաքելու համար պայման պատճառներից հիմնականը գուցե սա է։ Մյուս խնդիրը, որ նրանց առջև չկա դրված որևէ ուրեմն պահանջ, նրանք անգամ օրենքի պայմաններ, այսինքն օրենքով տարական պայմաններ չեն ապահում եւ չկա վերահսկողության որևէ մեխանիզմ, մենք շատերի մասին տեղեկություն չունենք, ով է հրատարակիչը, ով է հիմնադիրը, ովքեր են այն լրագրողները, ովքեր աշխատում են այդ կայքերում, այս իրավիճակը նույնպես հանգեցնում է, ուրեմն ստեղծում է այն, ինչ որ ունենք, և դժվար է գնահատել հիմա, ես կարծում եմ իմ տպավորությամբ, թե որևէ չափումներ կամ վիճակագրություն չկա, վնասներ այս պահին վնասներն ավելի շատ են, քան այն օգուտները, որ կարող էիր բերել մրցակցությունը, ուրեմն այս դաշտում կարծում եմ, որ ճանապարհ, ճանապարհը տեղատոմսեր չկան,
պատրաստ ինչպես պիտի իրավիճակը շտկվի եւ նրանք առաջնորդվում են առաջարկը ծնում է պահանջար սկզբունքով եւ տարիներ շարունակ հանգել այնպիսի իրավիճակ է ստեղծվել, որ նման տեսակի ժուրնալիստական արտադրանքը ունի պահանջարկ, մարդիկ նայում են, քչերը ունեն մեդիագրագիտության բարձր մակարդակ կամ այնպիսի գիտակցություն, որ չեն կլիկ չեն անում, չեն սեղմում նման նյութերը, նման վերնագրերի գայթակղությանը չեն տրվում և նրանք առիթից օգտվում են, բայց ճանապարհն այն է, որ հանրությունը, ընթերցող հանրությունը, հասարակությունը պիտի հասկանա թացը չորից տարբերի ժամանակի հետ և տեսնի, թե իրականում ով է, որն է որակյալ լրատվությունը, որ ինֆորմացիան է, որ իսկապես իրեն անհրաժեշտ է և որև է բան է իրեն տալիս և որն է էժանագին լրատվությունը, որը պարզապես ուրեմն օգտվում է առիթից և խաղում ընթերցողի հույզերի զգացմունքների հետ։ Ողջ գործը էլի գնաց բարձվեց հանրության ուսերի վար։ Պարզապես ավելացնեմ Վիանայի խոսքերին, որ իմ կարծիքով տեղ ևս երկու կարևոր հանգամանք կա, մեկը դա պատվերն է, այսինքն հստակ պատվեր գոյություն ունի գումար տվողի կողմից, որ եւ իրենք էլ այդ մարդիկ, ով այդ անում են, երաշխավորեր են, որ ասենք այսօրվա ամեն օր մենք ունենանք այս քանակությամբ ընթերցող։ Խնդիրը նաեւ նրանում է, որ Հայաստանը այն եզակի երկրներից էր, որտեղ մինչև վերջերս կայքերի այցելությունների 70-80%-ը գալիս էր Facebook-ից։ Հիմա դեկտեմբերին Facebook-ը փոխել է ալգորիթմը և նրանց այցելությունների քանակը զգալիորեն նվազել է։ Պատվիրատուներին դա չի հետաքրքրում, նրանք ասում են, մեզ պետք չի բացատրություններ, ապահովեք նախկին այցելությունները, որովհետև դες դրա համար գումար է տրվում։ Եվ իմ կանխատեսումը մի քիչ ավելի դաժան կհնչի, ես կարծում եմ, որ մեկ շատ կարևոր հանգամանք կա, որ այդ մեդիագրագիտությունը մեկ և Հայաստանում չկա դասական բաժանում դեղին մամուլի և լուրջ մամուլի, ամեն ինչ խառնվել է և պետք է ես երեք ստատուս էի գրել մեդիագրագիտության խմբում, շատ ցավալի է ինձ համար, որ նաև այն լրատվամիջոցները, որոնց միջև ես մի քանի օր առաջ լուրջ էի վերաբերվում և նրանց նյութերին ասենք վստահում էի, նրանք նույնպես չգիտես ինչ-ինչ պատճառներով այսօր ներգրավել են այդ վազքի մեջ և կիրառում են նույն այդ մեթոդները, որոնք միայն ասեք արտասահմանում էժանագին և դեղին մամուլն է օգտագործում և փաստորեն դրանով իրենք որպես լրատվամիջոց ինձ համար այլևս կորած են։ Իմ կարծիքով առաջիկա 5 տարիների ընթացքում այդ բաժանումը ավելի հստակ գնա մարդկանց նաև մեդիագրագիտությունը, բա, եթե իմ կարծիքն եք ուզում մանաք, ես կարծում եմ, որ ընդհանուր առմամբ, եթե հայաստանյան մամուլը վերցնենք, այսինքն լրագրությունը ոչ թե մամուլը, մենք ասենց ազատ թռիչքի մեջ ենք, դեռևս հատակին չենք հասել և այդ թռիչքը ընկնում ենք, որտեւ ամեն օր նոր վատ բաներ եմ ես, նոր վատ դինամիկա եմ տեսնում, բա, և հենց որ մենք հասնենք հատակին, այդ ժամանակ գուցե որոշ ժամանակ այտենց պարկած կմնա, բայց հետո անպայման այդ բաժանումը կլինի դեղին և նորմալ լրատվամիջոցների և այդ նորմալ լրատվամիջոցների իրենք կամաց-կամաց վերև կբարձրանան, բայց ես չեմ կարծում, որ առաջիկա մի քանի տարիների ընթացքում, ոն, դեռևս էլի ինչ-որ տարբերակներ կան, թե ինչպես կարելի են թորցողին խափել և այդ տարբերակները անպայման էլի կիրառվելու են և այդ մրցավազքը էլի ավելի մեծ ուժգնությամբ շարունակվելու է, հատկապես նախընտրական շրջաններում, հատկապես քաղաքական ես ուզում էի, դուք կանխեցի քարծուց, բայց կուզեմ ավելի մանրամասն, ավելի բաց չակետներով խոսենք պատվիրատուների ինչին է պետք ունենալ ոչ պրոֆեսիոնալ լրատվական կայք կամ լրատվամիջոց, եթե հաշվի առնենք, որ Հայաստանում լրատվությունը, լրատվամիջոցը դա ոչ շահեկան բիզնես է, ոչ էլ լրագրությամբ զբաղվելը ինչ-որ մեծ ձեռքբերում կամ հեղինակություն, ցավոք սրտի։ Ես կարծում եմ, իրենք տարբեր խնդիրներ են լուծում դրանով, բնականաբար շահույթ չեն հետապնդում, բայց նման լրատվամիջոցները, որոնք քաղաքական լուրերը և դեղին լրատվությունը, հա, չգիտեմ, սեքսի, զվարճանքներ և այլի մասին մատուցում են քաղաքական լուրերի հետ
փաթեթավորված, իրենք ընթերցողին հասցնում են այն ուղերձը, որոնք դրված են այդ քաղաքական, որը դրված է քաղաքական լրահոսի մեջ, եւ այդ իմաստով ձեռնտու է։ Մյուս կողմից այսքան շատ կայքերում նման էժանակին լուրերը իրականում մեծ աղմուկ են բարձրացնում, գոյությունի տեղեկատվական աղմուկ կոչեցյալ երևույթը, որի մեջ լուրջ լրատվությունը, հա, որը իրականում արձագանքի արժանի է, այդ լրահոսում կորչում է, եւ այս իմաստով դրանք այդ լրատվամիջոցները լուծում են նաեւ այդ խնդիրը, եւ նրանք շատ վարպետորեն ճկուն ձևով շեղում են հանրության ուշադրությունը հանրային կարևոր խնդիրներից։ Այս երեք առաջադրանքը, եթե արդեն լուծում են, ուրեմն պատվիրատուները հասնում են։ Այսինքն քաղաքական է լրատվական քաոսի ամբողջ պատճառը, կառավարող քաոս է, կարևորից շեղելու, բայց նաև ինքը շատ կարևոր, իրանք ինչու են բոլորը կարիք բացում հիմա, որովհետև իրար հետ խնդիրներ են նաև ունենում, անմիջականորեն իրար հետ հաճախ բան չեն անում, բայց դա հասարակական կարծիք ձևավորելու տեսակետից նաև բավականին ուժեղ գործիք է, և իրար դեմ աշխատելու, նաև պատվեր կատարելու և կամ մեղադրանքները հերքելու կամ սեփական մեղադրանքները ներկայացնելու տեսակետից բավականին արդյունավետ գործիք է, և իրենք ուրիշի օրինակներով տեսնելով դա յուրաքանչյուրը ցանկանում է սեփական կայք ունենալ, որը ամեն դեպքում չի խանգարի, առանձնապես մեծ ծախս չի պահանջում, որովհետև որակյալ կոնտենտով դրանք չեն զբաղվում, հաճախ խմբագրություն կոչեցյալ 2-3 հոգի են, ովքեր զբաղված են այս կամ այն կայքերից նյութեր դուրս գրելով և կոպի-պաստ անելով, արտատպելով, և այդ տեսակետից առանձնապես մեծ ծախս չի, տարբերություն թերթի կայք պահելը շատ մեծ գումարների հետ կապված չէ, և նաև հանգիստ այդ էժանագին սենսացիաները, այսինքն ոչ ստույգ ինֆորմացիան, խաբեությունները, ենթադրենք տարիներ առաջ այլ երկրում կատարված իրադարձությունը որպես մեր երկրում, այո, կամ նույն գովազդները, որոնք տեղադրվում են նույն Facebook-ում, այնտեղ գրավիչ ինչ-որ նկարներով սխում ես բոլորովին այլ տեղը, այս ամեն ինչը իրականում ժուրնալիստիկայի պատմությունից արդեն հայտնի էր, բայց քանի որ Հայաստանի բնակչությունը առանձնապես չի տարապում մեդիագրագիտության բարձր մակարդակով, դա բացի դրանից ևս մեկ հանգամանք կա, որի մասին մենք նաև Սամվելի հետ էինք Մարտիրոսյան մի քանի օր առաջ խոսում, այն է, որ մարդիկ ոչ թե մտնում են կոնկրետ կայքեր, այլ իրանք տեսնում են ճչացող վերնագիր, սխմում են լինկի վրա, հայտնվում են ինչ-որ կայքում, տեսնում են, որ խաբեություն է, բայց չեն հիշում, որ կայք էին մտել, և 15 րոպե հետո նույն անով, էլի հիշելով հանդերձ, որ իրանց խաբել են, մեկա կրկնում են սխալը։ Դրա համար եմ ասում, որ երևի թե որոշ ժամանակ է պետք, որ մարդիկ կարողանան հավաստի կայքերը տարբերել ոչ հավաստիներից, և արդեն կավելանա նաև դիրեկտ վիզիտների քանակը, և այդ տեսակետից ես կարծում եմ այդ ժամանակը շուտ չի գա, բայց այն անպայման կգա։ Եվ երևի վերջին հարցը, այս բովանդակությամբ և այս քաոտիկ պայմաններով մամուլը որքանով ազդեցիկ գործիք է հանրային տրամադրություններ, հանրային կարծիք ձևավորելու գործում։ Ընդհանրապես մամուլը էմոցիոնալ շատ մեծ ազդեցություն ունի հանրության վրա, և բոլոր այն հնարքները, որոնք լրագրողները, արդեն խոսեց Դավիթ դրա մասին, կարող են օգտագործել հանրային տրամադրությունների վրա, կարող են ազդեցություն ունենալ, բայց կախված է ամեն ինչ նրանից, թե մեդիայի որ միջոցի մասին ենք խոսում, ինչքան մարդու համար է, քանի մարդու համար է այն մատչելի, և անխոս Հայաստանում թեև ինտերնետային մամուլի այցելությունները տարեց տարի ավելանում են, բայց դեռևս հեռուստատեսությունը տիրապետող դիրքեր ունի, և էմոցիոնալ ազդեցության հանրային տրամադրությունների վրա ազդելու ավելի մեծ հնարավորություններ, քան լրատվության մյուս տեսակները։ Այդ դեպքում ես, պարոն Ալավերդյան, ձեզ կփոխեմ հարցը, դժվար է արդյոք ձեզ համար աշխատել ձեր ընթերցողի հետ այս պայմաններում։ Չէ, մեր ընթերցողը, մեր ընթերցողն է, ինքը արդեն մեր մոտ, մենք դուրս ենք եկել բոլոր տեսակի ռեյտինգներից, Մեդիամաքսը հանել ենք, չենք ուզում որևէ ձև, որևէ մեկի հետ համեմատել, ոչ էլ հետևում ենք առանձնապես այդ տասնյակ հազարավոր կամ հարյուր հազարավոր գնված կամ
ձերբերած կամ նվաճած իրանց վիզիտներին ամենևին բան, որովհետև գտնում ենք, որ ժուրնալիստիկան չպետք է պայքարի ռեյտինգի համար, մենք պայքարում ենք մեր ընթերցողի համար, ազնիվ մրցակցության մեջ, եւ այն մարդիկ, ովքեր ուզում են որակյալ ժուրնալիստիկա տեսնել, բան, այստեղ Դեղա Թոմսը նաեւ Լիանան ասեց, ես իրան լրիվ համամիտ եմ, Դեղա Թոմսը այն է, որ կան որակյալ ժուրնալիստիկայի կղզյակներ, նույն ձեր CivilNet-ը, Հետքեմ, որ ես հաճիկով կարդում եմ, միշտ մեր կայքում բազմաթիվ կա, մի քանի այլ կայքեր կան, որոնք միշտ այդպես հաճիկով եւ դժվար են պատկերացնում, որ իրենք կարող է հանկարծ ինչ որ բաներ անել, անեն, որից ես թե որպես լրագրող, թե որպես դասախոս կարող եմ հիասթափվել. Ես կարծում եմ, վատ է այն, ինչու է վատ մեր համար այն ինչ որ անում են այդ դեղին, հա, կայքերը, նրանով որ շատ մարդիկ դրանցով կարծիք են կազմում նաև ընդհանուր առմամբ ժուրնալիստների մասին։ Ինչու են ասում, որ լրագրողը ծախում մասնագիտությունը։ Եթե այստեղ նստած որևէ մեկը մեզանից նման որևէ արարք իր կյանքում թույլ չի տվել, բայց կան բազմաթիվ մարդիկ, ովքեր այդ պատվերը, ասենք, օրվա հացը վաստակելու համար այդ պատվերը կատարում են եւ ընդհանուր առմամբ իջեցնում են ժուրնալիստիկայի եւ թե մասնագիտության, թե բանի տեսակետից։ Ես կարծում եմ, այդ կղզյակները ժուրնալիստիկայի, դրանք կշարունակեն գոյություն ունենալ, մենք բավականին շահեկան դիրքեր ունենք մյուսների համար, որտեղ մեր համբավը բավականին լավն է եւ մեր ընթերցողը գիտի, որ մենք իրեն երբեք չենք խափի, իրար նման մտածող մարդիկ ենք, մենք ասենք այդ դեղին մամուլի համբավի համար երբևիցե չենք պայքարը եւ փառք Աստծո, որովհետեւ այդ թիվը մեզ չի հետաքրքրում, մեզ որակն է հետաքրքրում եւ նաեւ մեր ընթերցողների որակ։ Շատ լավ, շնորհակալություն մեկնաբանությունների համար, շնորհակալություն հրավերի համար։ Շնորհակալություն նաեւ ձեզ, այսպիսին է լրազումը, շարունակեք հետևել CivilNet-ին։